Գիտեք այս աշխարհը 60-ից հետո, 65-ից հետո, 60-ից հետո, գիտեմ, ոնց որ մարդուն սենց ասեմ ավելի ճիշտ սպիսա տանի կյանքից։ Եվ գիտեք ինչ ասում, մենք ձեզ թոշակ կտան, գնասեք ձեր տունը, նստեք բորշեփեք կամ թորան համար գուլպա գործեք։ Սիրելի՛ս, չտրվեք դրան։ Այնպիսի մարդ դարձի Ու Исуսի Исуսի մեջ կարող ես դառնաս, որ ոչ թե գ պա գործես, այլ մի փուր, մի մեծ մեքենա գ լպաներ արնես, ուղարկես արբեր երկրներ եւ աղքատներին տաս։ Ավելի շատ զգտի այդ մարդը դառնաս։ Փոխեք ձեր մտածելակերպը իրականում։ Lester Samuel-ը ասում է, նա շատ մեծ ազդեցություն ա թողել ինձ վրա, ասում է այս աշխարհը հիմար է որովհետեւ ոչ կանքը պարապասնում է սովորացնում է սարքում է պրոֆեսիոնալ եւ 60 տարեկան ուղարկում է թոշակի հենց մարդը պրոֆեսիոնալ է դառնում որ կարող է ամեն բան փոխի եւ ուղարկում է թոշակի Այսօր, երբ որ գալիս է երիտասարդ սերունդը քառավարության մեջ կամ կ կա, tartar տեղեր, հեշտությամբ այսօր խոսում են, գիտեք, գենդերային հավասարության մասին, միուս-միուս բաների, գիտեք, ինչու են հեշտությամբ խոսում, որովհետև տարիները դեռ իրանը չեն ասել բարձավարձ երիտասարդությունն է խոսում։ Երիտասարդությունը զորավոր է, բայց իմար է։ Ավելի շատ երիտասարդությունը գեղեցիկ է, բայց իմար է գեր երիտասարդությունը։ Ինքը շատ սովորելու բան ունի։ Իսկ դուք այսօր Գիտեք, ինքս սովորածներու բան ունենեք։ Ամեն մեկըտ էստեղ։ Ես ոչ թե քաջալերում եմ, ես ասում ճշմարտությունը։ Եթե ճիշտ ձեր ճանապարի վրա լինեք, դուք մի գանձեք։ Հետևի սերունդը ձեր կարիք ունի։ Շատ անգամ դուք մտածում եք, որ ձեր տղան, թողը, ծորը ձեր բորշի կարիք ունի, հավատացեք, ցամաքածով էլ նա կապրի, ավելի շատ ձեր խորհortների կարիք ունի։ Դուք ասես, թե ոչ մի բանի տեղ չեն դնում, չեն լսում։ Իշիկես Մի գուցե դու ելի արում, բայց երբ որ արդեն քո տատիկը, քո տատի, պապիկը չեն լինում, միանգամից հիշում ես, տատըս ոսենց էր ասում, պապըս սենց էր ասում։ Իմացեք, դուք ամեն ձեր խորհուրդներով մի մեծ բերեք թողում նրանց վրա։ Մի մեծ բան եք թողում նրանց վրա, եւ մի դադարեք ձեր խորհուրդները։ Իմ երբեք մի մտածեք ձեր տարիները, որ դուք ապրել եք, այսինքն 50 տարի թող լինի, 60 տարի լինի, որ դա պարզապես տար կյանքեր անցան, ոչ, դա մեծ դպրոց է կանցել։ Եվ այսօր Երեխաները, երիտասարդները, մյուս այդ դիպրոցի կարիքը շատ ունեն։ Իհարկե նրանք մտածում են իրենք ճիշտ են։ Ես բազմաթիվ անգամ պատմել եմ, անգամ 1 անգամ Facebook-ում գրել ե այդպիսի նյութեր գրել որ երբ որ պապիկս ասում էր կարևորը առողջությունն ու պատերազմ չլինի խաղություն լինի, մենք իգփորսեցին ծաղում ենք, ասում ենք, լսես մարդը մնաց հրա ինչի վրա պատերազմի մենք պատերազմ չենք է շոշափել ընդհանրապես։ Այսօր կա Անցել է մոտարապես արդեն 40 տարի։ Ես 10 տարեկան է, որին, չէ, 15 տարեկան է, որ պապիկս մահացավ, 40 տարի է արդեն անցել, որ նա չկա, բայց գիտեք ինչ, նորա կենթանանում նրա ասածը։ Միգուցե բանը դեռ չի դնում այդ ժամանակ, ու գիտեք, եթե որ այս COVID-ը եկավ, Ես կարևոր առողջությունն է դեր մտածեցի իմ երեք այ ժամանակ, բայց երբ որ այս կոവിഡ്ը վերսրեց, ու այս վերցրեց, ու պատերազմը, մենք ինքներս ոչ թե կողքից լսեցինք, Ուկրաինայում որ ու պատերազմա, մենք շոշափեցինք այդ պատերազմը ինքներս։ Չգիտես ինչու, մեր ազգը ինչ որ լինի, առաջինը մեզ վրա ենք մեն գզգում։ Ես գիտեմ, ի՞նչ է տենց։ Ոնց որ աշխարհի միացումները մեզանով դրված լինի։ Аննան կամ ես ասացի, եթե Կանադայում մի հացի գործարան փակվի, մեզ մոտ բենզինը կթանգանա։ Ես կամ էլ Չինաստանում, ասենք թե մի գործարան արտադրանքը կանգնացնի, մենք կտուժենք այստեղ։ Թվումա թե ամեն ինչ մեզ վրայով անցնում։ Բայց ինչ որ այը մենք պատերազմները զգացինք, մենք պատերազմներ շոշափեցինք, տեսանք հիմար կառավարություն տեսանք, այսինքն կառավարման ձևեր հիմար, ոչ թե smart կան, ես ասում ձևն է ասում, տեսան պատերազմները, տեսանք ապստամբություններ տեսանք, փողոցների մարդկանց տեսանք, հիվանդություններ տեսանք, երկրաշարժեր տեսանք, սովեր տեսանք, մութ տարիներ տեսանք, ամեն ինչ տեսանք։ Ու դու ասում ես, ասես, որ դա փորձառություն չի։ Ու գիտեք ինչ կա մի հատ նայեք ու зерքերի մեջ նայեք ձեր зерքերը բայց պարզապես նայեք զեր ձեր зерքերը գիտեք մութ ու սով տարիներին մարտիկ փախնում են ինքնասպանությունով կյանք են վերջացնում դուք ընտանիք եք պահե դուք երեխաներ եք մեծացրել ու դուք ասում եք փորձ չունեք Իրականում եթե կյանքի դպրոցները ամեն մեկից կանչի, գասեք կյանքի դպրոցի ուսուցչին, կյանքի դպրոցի ուսուցչին եւ դուք դասեր կտայք իրաց։ Ընդ որում մի սպասեք որ շատ անգամ տղամարդիկ կանեն, իմացեք աշխարի ուսուցիչների, դպրոցի ուսուցիչների կամ մանկապարտեզի դպրոցի ուսուցիչների 80% կանայք են։ Դամյան եկեղեցիներն են, որ իրականում շփոթվել են, մոլորվել են եւ սատանան օկտագորсера որ կանայք չեն սովորածնում։

Դե կասես դե ինչ եմ ասում, ես ոչ կյանքումս չեմ աշխատել, տունը նստած ճաշում եմ, ինչ կարող եմ սովորածն եմ, հենց այդ է սովորածը։ Ոնց կարելի է ոչ կյանքում տունը մնալ, ճաշել, ընտանիք պահել, դրա այդ միасին չխելագարվել։ Շատեր մտածում են, շատ դա շատ հեշտ է, չխելագարվել, մնալ հավատարիմ եւ սիրող երեխաներ մեծացնել։ Դրամար ես ձեզ կասեմ ամեն մեկդ մի ոսկի է, ամեն մեկդ մի գանձ է, եւ ես ուզում եմ շնորհակալություն ասեմ ձեզ, որ դուք կա այս եկեղեցում, ես գիտեմ այս եկեղեցու տեսքը ոնց կլներ, որ դուք չլնեիք։ Պարզապես չերլինի։ Ձեր աղօթքները, ձեր ցորձերը, ձեր ամեն ինչը վերևներuma երկնքում է։ Եվ փարգասու ձեզ համար։ Իմ սիրտը շատ ցաված երբ որ կովիդի ժամանակ միայն մեր երկրում չ միայն մեր եկիղեցում չ ողջ աշխարում առաջինը ով հարվածվեց մեծ սերունդը կովիդի ժամանակ գիտեք երբ որ ես տեսնում եմ որ մանում են գլոբալ չնայած այդ սպեկուլյացիան վերջացավ չգիտես ինչու պատերազմները սկսեցին ուրա կովիդը ես որ ասում եմ վրասմատ, չկա չի երևում ինչ որ տեղեր թվեր ասում են բայց Փարկասում ենք շուտվանից հասկացանք դանք եւ ծառայությունները չկանգնացրին։ Իհարկե դա այնպես չէր, որ մարդիկ չեն մանում, չեն հիվանդանում, շատ մարդիկ մահացան մեծ ցերունդը։ Ու ես ամեն անգամ նայում եմ ու ասում եմ ուսուցիչները մանում են։ Լավ ասենք թե մեծ ցերունդը գնաց, մոտ 30-ից կամ 50-ից հետո մարդիկ գնացին, են, այն 20 տարեկանով պետք է սովորացնեն։ Իշում է, քեսرائیի մեջ գրված էր թագավոր չկար, ով ինչ ուզում էն էլ անում էր։ Իմացեք չլինի մեծ ցերունդը, ով ինչ ուզի էն էլ անելու է։ Անգամ այսօր հերիտասարտներին, որ թույլ է տալի մի քիչ խարոզեն, մի քիչ ծովորացեն, մի քիչ բան, հետո դեսնում ես, որ պետք է ապարզապես Իսկ ամեն մի մեծ ծերունդ ոչ հավատացալ 60 տարեկանքին երբ որ լսի այդ բաները գասի տղա ջան ի՞նչ հիվարություն ես խոսում արա ի՞նչ ոնց ուզում ես դա չի գործում Կաթե երբ որ անարակորտին գնաց հորտնից հայրը չվազեց հետևից եւ ճասեց ես էլ քու հետ գամ քես սիրում ես ոնց որ դու կաս հայրը մնաց իր դիրքում սրբության դիրքում մինչև որթին կվերադառնա այնտեղ գիտեք եթե հայրը գնար նրա հետևից էլ վերադառնալու տեղ չեր լինի երկուսն էլ խոզանոցում կհիտնվեին միշտ պետքա այնպես ապրել որ վերադառնալու տեղ լինի այսօր միգուցե դժբախտություններ ունենք կամ ցավ ունենք ձեր սրտում ձեր երեխաների հետ կապված ու ասում են ինչի սենց եղավ նա նույնպես գնացել է հերոյ երկիրը պայքո սրբությունը իմացեք վերադարձի տեղ փշակեք։ Երբ որ pawում ես քո կյանքը, քո կո սրբություն ամեն ինչ, դու վերադարձի տեղ ես պատրաստվում։ Հայրը թողեց տեղ վերադարձի, եւ նրանք վերադարձան։ Սրբուսյան վայրը, խաղաղության վայրը վերադարձան։ Դու թույլ դուր այնպես լինի, ոչ թե միայն քո սարկած stolman, որ մարդկանց հետ կանչի, որ ասեմ գնա մորը stolmen ուտեմ, հավատացեք, մի քիչ հարստացան, մի քիչ ֆինանսավորվեցին ամեն քալափոխին ծերեփածից լավ տոլմային գտնելու ռեստորաններում։ Բայց ամեն քալափոխին սրբությունը չեն գտնելու։ Ամեն քալափոխին քո ոսկի խորուրտները չեն գտնելու, այնպես որ serializer-ը ժամանակ է եկել, որ պեսի կան գռնեք տոլմայով մանիպուլյացնեք։ Էդ էլ արեք։ Բայց stolman չի, որ փրկումա։ Աստվածային վայր սարկեք, որpիսի քույրը չգլորվի, այ գա եւ հավիտյանքյան գտնի եւ դա կկատարվի։ Փարքիսուսին։ Ես կցանկանայի, որpիսի այսօր հայտնություն դուք տանայի, կիրականում ով եք դուք։ Որտեղ եք դուք։ Եվ ինչեր կարող եք անել։ Մեծն գրողները շատ անգամ գրել են այդ բաների մասին, նա ոնց որ ասած մեզ խորհուրդներ են տվել, բայց մենք մտածում ենք դա գեղեցիկ քաղաքանություն է, գեղեցիկ բանաստեղծություն է, բայց դա իրականում խորհուրդներնա որ մենք պետքա շարժվենք։ Իմացեք, վերադարձի տեղը շատ ուժեղ է եւ դուք պետք է աշխատեք։ Խոսը կոճվում է Արյունոտ Իշխան։ Գիտե কি, իհարկե այս պատմությունը իսկսի մասին է։ Ա դեճի դեմ քանի անգամ եք տեսել Արյունոտ Իշխաններ ընդհանրապես որ ասում են իշխանը սպիտակ ձիու վրա գալիս է ապատկերացնում գալի եք կամ սպիտակ մերսեդեսով ժամանակակից իշխանը դու պատկերացնում ես ամենագեղեցիկ հագուստով ամենագեղեցիկ ձիով ինչ որ մեկը գալիս է որի վրա սանրված կտեղնա հագուստը տեղնա ամեն ինչ տեղնա եւ նա իշխան է եւ բոլորն նրան սպասում են ծապարություններով եւ ցաղիկները շփրտում են նրա ոդկերի առաջ բայց մեկ իշխան կար, որ չեկավ այդպես ն արյունոտ էր եւ արյունոտ գնաց դրանով մեզ համար ճանապար բացելով ճանապար բացեց ծննդոտ 4-ին ու գրվացի այսպես եւ աստված ասեց կայնին ուրեքո եղբայր հաբելը եւ նա ասեց չգիտեմ միթե ես եղբորս պահապան եմ գիտեք ես մտածում աստված ամեն մեկին հարցը տալի իր մեղքի շրջանակերում։ Ինչ է սարը, ուրա սա։ Եվ այստեղ հeta քրկիր այն որ իղբայրը ասում է, ես չգիտեմ, ես պահակը չեմ իրան, բայց լավ է գիդեր։ Գիտեք, կիրականում այդ մարդիկ երեսար երես, երես շփվում էին աստուե, թե Ադամը, թե Եվանը, թե Կայենը, եթե մենք ինտերնետի միջոցով կամ աղոթների միջոցով ենք մի բան իմանում, ապա նրանք երեսար երես, երես շփվում էին։ Ու այդքան երեսար երես շփվելուց հետո նա չի հասկացել որ աստծոյ զուր չի էդ հարցը տալիս։ որ լավ է, է գիդի ուրա երի իղբարը։ Այստեղ է որ նայում ես դու մի բան էստ ես տեսնում, որ անկոм մարդը երբ որ աստու է շարժվում, ա նախանձից կարող է ինչ որ մեկին սփանի։ Ստացվում է գիտեք ինչ, սա ոչ կառավարություն էր, ոչ թակավարություններ էր, ոչ մի բան չեր, սա պարզապես աստուն նվեր տալն էր, բայց նախանձը այնքան ուժեղ էր, որ նա սփանեց իր եղբորը։ Գառնուկի արյունը ջվերացավ նրա зерքերից նրա зерքերի վրա մնաց նույնպես իր եղբայր արունը եւ նրա վրա նշան դրուvecավ նա դարձավ առաջի մարտար սպանը եւ ինքը գնաց այս աշխարից Գիտե կայտոր ապրում էր որ օրվա հացով Երևակայ անցելա տարներ հիմա նա չկա նրա մասին լսում ենք մենք պատմությունով բայց ոնց ինքը մահացավ այս աշխարհից ինչով գնաց ես չեմ ասի կային այս աշխարհով աշխարհից գնաց մեծ եսի միջերով նագնացիր եղբոր Արունով եւ այդ Արունը ոչ ոք չելված նրա ձերքերից Դավիթ Թակավորը սիրեց Բերսաբեին շատ սիրեց նա ուրիշի գնոճը եւ գիտեք սիրո պատճառով արուն ուտեց իր зерքերը եւ հետո Դավիթ Քյանո Դավիթ Թակաօրիքյանքում ողջ կյանքի ընթացքում այդ արուն չեր մակրվում հետապնդում էր նրան այդ արուն եւ չեր մակրվում ողջ կյանքի ընթացքում նա տարապում էր Եվ ամենավատ բաները նրանքյանքում սկսվել էին, որովհետև Արիոնը ձերքերից ոչ ոք չէր կարողանում մաքրել։ Մեկը զոհի պատճառով արոնոթվեց, մեկն էլ սիրո պատճառով արոնոթվեց։ Սերներս այսօր տեսնելով մեր շուրջը պատերազմները, չգիտես ինչու, պատերազմները հնարում են վերևներում, մահանում են ներքևներում։ Պատերազմները հնարվում է մեծ ֆինանսական տնտեսությունների կամ մի բանի համար, բայց մանանում են ծովորական մի յերիտասար տղա, որ ծունը նստած ծվածեղը ասարկում իր կնոջ երեխաններին դուտում նրա կյանքով են ապրում։ Ո՞վ ոչ սրան է, սա երկինքը չի։ Չչափնվեք։ Իշքան էլ ասեն խաղություն, արդեն լավա չչափնվեք, լավ չի։ Եթե մեկը իր ուզածին հասնելու համար կարողա ծրագրավորի ինչ որ մեկի մահը դա լավ կյանք չի լավ կյանքը կյանք առանց կյանք մահի եւ այսպես Դավիթը ինք արունուտված էր իր ասերը բերեց արուն իսկ թվումա թե Պիգատոսը հիմար է, բայց էր բայց Պիգատոսը ավելի իմաստուն էր արաճի քայլաուր արես գիտեք ինչ արեց зерքերը լվաց արունից Իսրայելի մեջ մեկը ընդամենը ընդամենը մի մարդ ձերքերը լվաց իր Արյունի։ Արյունից անգամ առաքյալների վրա է տարյունակար։ Մեկը փախստի համար, մեկը ուրանալու համար, մեկը մյուս-մյուս բաների համար այդ Արյունը, այդ Արյանը իրանք մասնակից է մի այն։ Միայն մի մարդ իսրայելի մեջ ձերքերը լվաց ասեց՝ ես այս Արյունից ձերքերս լվանում եմ, ես մեղավոր չեմ։ Իրականում նա ուզում էր ֆրկեր Հիսուսին Ես հավատացած եմ, պատմությունը menk չգիտենք շատ հարցերում։ Ես հավատացած եմ, որ Հիսուսը անպայման հանդիպում կունենար նրա հետ։ Եվ չի զարմանանք, որ երկնքում տեսնենք նրան։ Որովհետև sense նայում ես այդ պատմությունը, ասված Տեր Աստված, միゃ կադեկվատ մարդը այդ իրավիճակի մեջ կրոնականների, յույսի մեջ Պիղատոսներ зерկերելված այդ արյունից։ Ինչպես ենք մենք այսօր գնալու երկինք։ Սիրելի քաղաքացիներ, Եզուսում խորուրտ եմ։ Այսօր շատ երիտասարդներ հավակություններ են անում։ Սեմինարներ են անցկացնում արեստական վիժեսմանդեմ, աբորտիդեմ։ Բայց դուք ունեք այնպիսի փորձառություն, որ կարող եք կանգնացնել տասնյակ մարդկանց երեխայի սպանությունը։ Իշքան կանայք կան, կան այսօր որ իրancs երեխայի արյունով են երկին գնալու կամ մահանալու են իհարկե եթե դու այստեղ նստած ես եւ 59 ընթունես դա քեզ չի վերաբերվում որտեւ Քրիստոսի արյունը մաքրելա քեզ ամենդա ինչից ոնց որ Պիգատոսի ձեռքեր լվացվեց այդպես էլ դու բայց ինչքան կանայի կան, կան, կան այսօր մեջ շուրջը եւ նույնպես տղամարդիկ ինչու՞ չէ եթե քինը արիստական վիճեցումով իր երեխային հրաժնում է դա միայն կնոջ մեղավորությունը չի նա նույնպես տղամարդու վերա տղամարդուն ասա վերաբերվում Իշքան մարդիկ parzapes Գախարտությունների պատճառով վիժեցումների պատճառով հ리스տական parzapes իրանց ձերքեր արյունովաց է։ Եվ այսօր Քրիստոս, երբ որ գնաց երկինք տարավ իր արյունը, հետա քրկիր է, չէ՞։ Կայնը տարավ եղբոր Աբել, Հաբելի արյունը տարավ։ Դավիթը տարավ Ուրիայի արյունը։ Եվ այտես շատերը Քրիստոսը տարավ իր արյունը։ Եվ իր արյունան արյան միջոցով մենք փրկված ենք։ դա էր, Եվ դա փրկության արյուն է։ Ու երբ որ մենք երկինք են գնալու այս աշխարհից կտարվելու են գիտեք ու արյուն ենք տանելու ոչ մեկից, ոչ մեր, ոչ ուրիշի մենք Քրիստոսին նույն արյունն ենք տանելու, որը փրկող արյունն է։ Գիտեք երկնքի դարպասները եթե են բացվում, երբ որ տեսնում են Քրիստոսի արյունը, Կգեդի եփա դժողքի դռները փակվում, երբ որ տեսնում է Քրիստոսի արյունը, նրա արյան միջոցով մենք ունեցանք փրկություն եւ զորություն։ Քրիստոսի արյան միջոցով։ Մի քանի թվեր կարդամ ես ես։ Հայտնություն 19:13 -19 -19, գրված է այսպես։ 13-14։ Եւ իր վրա հանդերձեր հագած արյունով ներկված եւ նրա անունը կոչում էր Աստոբան։ Եվ երկընքի զորքերը նրա յետևից գնում էին սպիտակ զիերի վրա սպիտակ եւ մաքուր բեհակած։ Հետա քրկին մի բան է կատարվում։ Երկընքի զորքերը հসা մեզ էլա վերաբերվում։ Մարդիկ որ արդեն այնտեղ են գնում էին սպիտակ բեհակած սպիտակ զիերով։ Ինչը սպիտակացրեց այդ ամենը՞նջը։ Քրիստոսի արյունը։ Առյան միջոցով մենք սրբվում ենք։ Կտեկ այսօր Երևանի մարտիկ շոկի մեջ կլինեմ, որ ասես ես սուրբ եմ։ Նրանք մտածում են սուրբ եղել են հաշված մateri-ի վրա, հաշված մի քանի հոգի, եւ նրանք սուրբ են եւ մենք জেরազում նրանց տեսնելու ենք։ Ոչ, սուրբ այդ մարդնա, ով որ մաքրվածը Քրիստոսի արյունով եւ մենք բոլորս մաքրված ենք Քրիստոսի արյունով։ Իհարկե լինումա ժամանակ, որ ինչ որ ցխերի մեջ են գտնան գնում, բայց Քրիստոսի արյունը մաքրում է մեզ։ Ամեն ինչից։ Եբրայցիներ 10-րդ գլուխ 19-րդ խոսք։ Այդ եղբայրակ, որովհետեւ համառձակություն ունենք սրբարանը մտնելու Հիսուսի արյունով։ Գիտեք, երբ որ եթե դուք մի քիչ ուսումնասիրեք երկինքի մարտիկ, որտեղ են բոլորը ասեն հայտնության գրքի մեջ էl կա, որ տiroջ աթորը այնտեղ, որ ամեն մեկ անգամ իրավունք չունեն մտնելու սրբության սրբոցը։ Բողոս արեք, դասս մնումը պսակը հակնեմ, պսակը թույլա տալի մտնել այնտեղ, բայց այստեղ գիտեք ինչ ասում, համարձակություն ունենք մտնենք սրբության սրբոց։ Սրբության սրբոց մտնում է տարին 1 անգամ, քանա պետը ընտրված մաքրված մարդը, ուրիշները չեն մտնում այտեղ։ Եվ անգամ եթե մտնեն, եթե փիքսեն, կարող են մահանային նրանք։ Պատմությունը այդպես ասում, չգիտեմ իշխանով ճիշտ, իշխանով ճիշտի մտավորապես, որ գրված է պատմությունը բայց համարձակություն չկար սրբության սրբոցը մտնելու բայց գիտեք ինչ ասում Քրիստոսի արյուն միջոցով մենք այսօր համարձակություն ստացանք մտնելու սրբության սրբոցը Կայեն դատապարտություն տարավ երկինք Քրիստոսը սրբություն տարավ երկինք Եվ դուք այսօր բոլորդ բացի նրանից, որոնք փորձարություն մակրված եք Քրիստոսի արյունով։ Փառք Հիսուսին։ Տեսեք։ Հիբրացի 10:19 Այդ եղբայր, որովհետեւ համարզակցություն ունենք սրբարանը մտնելու Հիսուսի արյունով, նորից խոսվում է. մենք ունենք համարզակցություն սրբությունը մտնելու սրբարանը ինչով՝ Քրիստոսի արյան միջոցով։ ա, Քրիստոսի Այդ թե ինչ არის Քրիստոսի արյունը։ Եբրայցիներ 9:12. Եվ ոչ թե նախոձների եւ զուրակների արյունով այն բուն իր արյունով մեկ անգամ մտավ այն սրբատեղը եւ հավիտենական փրկություն գտավ մեք անկամ մտավ եւ հավիտենականության բերկություն ստացավ գիտեք այս աշխարում շատերը զոհերի արյունով են գնում բայց մենք գնում ենք քրիստոսի արյունով դժողքի դռները փակվում են երկինքը բացվում է որովհետեւ մեզ վրա քրիստոսի արյունն է միգուցե դու չես տեսնում բայց հոգեւոր աշխարում քեզ վրա սրել է քրիստոսի արյունն է քրիստոսի բերկության արյունը այսօր առավոտյան երբ որ էս արտնացա մի անգամ էս մի նամակ ստացա մի աղջիկ գրում էր եւ նա ասում էր որ նամերիկերես ու չեր առաքելական եկեղեցուცა եւ նա գրում էր որ խնդրում եմ օգնեք ինձ իմ նշանակի այդ միасին շատ դեվեր ենք մենք տեսնում դեվեր տան մեջ դեվեր կա մենք չգիտենք ինչ անենք գիտեք ինչ միայն կանչել քրիստոսի արյունը քո տան վրա եւ քեզ վրա դեվերը կփախնեն սատանան վախում է վախենում է քրիստոսի արյունից դժող կվախենում է քրիստոսի արյունից այս աշխարհը վախենմամ քրիստոսի արյունից իսկ քրիստոսի արյունը փրկում է նրանց ովոր չի վախենում քրիստոսի արյունից գալա પરાբասյան խոմբակ այստեղ գոսասիս 1.14 գրված է այսպես որ որի ձերովը ունենք փրկություն նրա արյունովը մեղքերի թողություն հիմա serializer-ն է Մի գուցե ինչ որտեղ սայթակերես եւ սատանին գիտես քեզ ինչով է տանջում միտքը դու մեղկերի մեջ ես ինչ ես անելու գիտեք այստեղ գրված ա, հրաշալ է հրաշալի բառեր տեսեք ինչ ասվում որի ձերով ունենք փրկություն նրա արյունով մեղկերի թողություն ինչ մեղքեր aras լինես ավազակից շատ չի կարել մի անգամ իսփրկություն ստացավ ես սիրում եմ Հիսուսին Գիտեք շատ եմ եղել քրոնական եկեղեցիներում, ինքս ապաշխարել եմ, որբիսի ներում ստանաս մեծ ճանապարհ երածնում։ Մեծ ճանապարհ։ Եվ ես առաջին անգամ որ Կարթացի ես շշմած մնացի Քրիստոսի բերկության մասին։ Մի փորնիկին եմ ելում։ Հայտնապես բռնված շնության մեջ։ Գիտեք դրանից ավել, Էլուր։ Երեքնոցս այդ խոսում ենք նա ասում էր շատ անգամ տեսնելով շատ բաներ մարդկանց հանդեպ կործում էс վստահությունը մարդկության հանդեպ բայց Քրիստոսը չկործրեց այ փրկեց մենք ուզում ենք կործենք բայց գիտեք ինչ հայտնապես գթել են նրան շնության մեջ եւ գիտեք ինչ ալենում պետքա քարկոծվի այդ կինը եւ բոլորը գնում են Հիսուս ասում է թող առաջինը քցի քարը այն մարդը որ ող չի գործել։ Բոլորը կսում են քարեր եւ հեռանում են։ Կնոջը հարցա տալիս։ Ոուր են այդ մարդիկ։ Ասվա չկան։ Աստուծո դես է քե շեմերանում, գնա, այլևս մի արա։ Նայեմ ասում տենց հեշտ։ Բա ու ըն ապաշխորցան պատուղը ուր այն ճո ծնկի ճոք որ պետքա քալել, գալ, ուր այն բանը որ պետքա իրականում իրականում խոստովանություն անել, մյուսը մյուսը այդքան հեշտ։ Գնա ելևս մեխրի գործի, ես եկեի շն մեղադրեմ։ Հիսուս, բա ուրա կուրսերը, սեմինարները, որ ինքը աշնության մեջ չընկնի, ուրա էt ամեն ինչը։ Մերքիդեմ, ուրա էt ամեն ինչը։ Գնա ելևս մեխրի գործի։ Ես հավատացած եմ այդ զորավոր խոսքը, որ այդ քինը փոխես նրա կյանքը։ Ես հավատացած եմ, որ այդ գնոշ կյանքը այդ օրվանից որ փոխվեց, որովհետև գիտեք ինչ, նա մահից փրկվեց։ Դուք ասես բնարապաշխարությունը որտեղ էր, գիտեք, այդ ժամանակ էր, երբ որ Հիսուսի ձեռքերի մեջ էր դա, երբ որ դուք գիտեք այդ ռոպեները, այդ ռոպեները, որ անցնում են, այդ կնոջը բերել են նրա աչքերի առաջ մահից։ Առաջի քարը սակակպնի, երկրորդ քարը կկպնի։ Ամենածավոտ, պատկերացեք, մի քար կու գլխինն է կպնում, մի քար կրσκին մի քար մեջքին հэс այդ քարերը կգտնեն እንտայտեղ է նրա ապաշխարությունը իրա спаսումների մեջ ուրա Երևակայինավ նայում էր ամպերին ուզում էր մի լույս բացվեր բայց հույս չկար իրան շրջապատել էին կատաղած ամբոխը շնության մեջ բռնվեց ճնայց բոլորն էլ մեղք էին գործել և մի փոքր լույս դա Հիսուսներ։ Նա գիտեր, որա կյանքը կախված է իրանից։ Հիմա իրանից են հարցնում։ Եվ հարցտուեց ասես՝ ուրեն։ ասես՝ թող առաջինը քարեն դիտեն մարտը, որ երբեք մեղճի գործել։ Կինը մտածես՝ իմ առաջինը հարվածը կստանամ։ Չկա։ Եվ մի ձայն ասում՝ քարեր են գնում են գետնին։ Եվ քիչ-քիչ բոլորը հեռանում են մնաց մեկը որ իրավունք ուներ քարնետելու ընդամենը մեկը որ իրավունք ուներ քարեննելու եւ ասեց Կինուրեն քեզ մեղադրումն ասեն չկան դեր ես եմ քեշը մեղադրում գնա այլևս մեղք մի գործի նրա արյունը մաքշումը հեշտ շատ ճիշտ եւ նրանով ամենը հաշտվեցինք իրար հետ խաղություն անելով նրա զերովը նրա խաչի արյունովը թե, թե, թե երկրի վրա թե երկնքում լինողները գրված ասոխոսքի մեջ նրա հետ բոլորս հաշտվեցինք թե երկրի վրա թե երկնքում Քրիստոսի արյան միջոցով։ Սա Հաբելի արյունն է, Կայինի եւ Հաբելի պատմությունը չի։ Սա ᱫավթի ձերքերի մեջի արյունն է։ Սա այծերի եւ գառների արյունն է, ցինես, սա ጢրոջ արյունն է, որը քեզ մաքրելա, մաքրումա, մաքրելույա եւ դժողքը սարսափումա, իսկ երկինքը բացվումա։ Փառք Հիսուսին ծերես։